Ադրբեջանում տեղի է ունեցել արտգործնախարար Բայրամովի հանդիպումը Թուրքիայի արտգործնախարարության, Եվրասիայի ու Հարավային Կովկասի հարցերի գլխավոր վարչության պետի հետ։ Արդյոք Բաքուն Անկարայից ակնկալում է ճնշում Երևանի վրա։ Ուշագրավ նշանակում Իրանում արտաքին գործերի նախկին նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը նշանակվել է ռազմավարական հարցերով փոխնախագահ։ Աղմկահարույց օրենքն ընդունելուց հետո Մոսկվան հայտարարում է, որ պատրաստ է Թբիլիսիի հետ երկխոսության, թեկուզ խորհրդարանի մակարդակով։ Եվրամիությունն էլ կարող է սառեցնել Վրաստանին տրամադրվող օգնությունը օտարերկրյա գործակալների մասին սկանդալային օրենքի պատճառով։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, Երևանում ժամը 18-ն է, մեկնարկում ենք որվա կարևոր իրադարձությունների ամփոփումը։ Եվ այսպես Ադրբեջանում տեղի է ունեցել արտգործնախարար Բայրամովի հանդիպումը Թուրքիայի արտգործնախարարության, Եվրասիայի ու Հարավային Կովկասի հարցերի գլխավոր վարչության պետի հետ։ Հանդիպման վերաբերյալ Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մի շարք ձևակերպումներ վկայում են այն փոխադարձ անվստահության եւ դժգոհության մասին, որ նշмарվում է Բաքու-Անկարա փոխհարաբերություններում։ Մասնավորապես նշվում է կողմերի միջև գործակցությունը ակտիվացնելու անհրաժեշտության մասին։ Դա ըստ էության նշանակում է, որ ինչ որ կողմի գնահատմամբ նվազել է փոխադարձ գործակցությունը երկողմ եւ բազմակողմ ձևաչափերում։ Ըստ ամենայնի, այստեղ իհարկե հիմնական պահանջները Թուրքիային են, որը նկատելի դժգոհ է Ալիևի ինքնուրույնության հավակնություններից ու պարբերաբար հիշեցնում է 44-օրյա պատերազմի արդյունքի համար ունեցած պարտքի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ օրերս շատ չոր էր արձագանքել Էրդողանի Ղարաբաղ մտնելու մասին հերթական հայտարարությունը, ասելով, թե ադրբեջանական զինուժից բացի ոչ ոք չի մտել Ղարաբաղ, իսկ Թուրքիան եւ Պակիստանն էլ ցուցաբերել են լոկքաղաքական աջակցություն եւ արժանացել շնորհակալության։ Այսինքն Էրդողանին Բաքվից ասացին փաստորեն, որ Թուրքիան անգամ քաղաքական աջակցության հարցում չի եղել միակը։ Այդ հայտարարությունից 2 օր անց Բաքվում տեղի է ունեցել արտգործնախարարի եւ Թուրքիայի արտգործնախարարության Հարավային Կովկասի գլխավոր վարչության պետի հանդիպումը։ Ըստ ամենայնի Էրդողանը նրան Անկարայի գործուղել հենց Բաքվի պաշտպանության նախարարության պատասխանից հետո։ Որքանով նրան հաջողվել Սանձել Ալիևին, գերեվա թերևս առաջիկայում, սակայն արտգործնախարարության տարածած հաղորդագրությունը վկայում է, որ Ադրբեջանը հեշտ չի հանձնվում եւ այսպես ասենք սանձվում։ Բայրամովը թուրք պաշտոնյային է ներկայացրել Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի գործընթացում մնացող խնդիրներն ու բարդ հանգամանքները։ Ըստ երևույթին, այս դրամադրությունների հիման վրա էր Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանը նախորդին հայտարարել, որ հայ-թուրքական սահմանը կբացվի, երբ խաղաղություն հաստատվի Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Եվ այժմ զրուցակիցս Արցախի ազգային ժողովի նախին պատգամավոր Վահրամ Աթանեսյանն է։ Ողջույն պարոն Աթանեսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Աթանեսյան, այս հաղորդագրության հետքերով, հա, գնանք հասկանանք նախ ինչ հակասություններ կարող են լինել Բաքվի եւ Անկարայի միջեւ, ինչպես կարող են այդ հակասություններն անդրադառնալ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի վրա եւ Բաքուն այլ ինչ ճնշումներ կարող է ակնկալել Թուրքիայից Երևանի ուղղությամբ, համեցեք։ Ես չեմ կարծում, թե Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ կարող լինել սկզբունքային տարաձայնություններ, քանի որ նրանք ոչ միայն հրճակել են, այլև գործնականում գտնվում են մեկ ազգ երկու պետություն ռեժիմում։ Եվ մասնավորապես այս հանդիպումը, երբ որ Բայրամովն է ընդունում Կովկասի հարցերով, այսպես ասենք, ներկայացուցչին կամ պետին արտգործնախարարության Թուրքիայի, հա, եւ խոսում է խնդիրներից, դժվարություններից, որոնք մնացել են Ադրբեջան-Հայաստան խաղաղության պայմանագրի կնքման վերաբերյալ, սա ինչ է նշանակում, որ Անկարան եւս ուժգնացնի, այսպես ասենք, նախապայմանները Երևանի ուղղությամբ։ Այդ հանդիպման միակ արտառոց կողմը երևի արովակարգայինն է, որ Թուրքիան արտգործնախարարության վարչության պետի է գործողել Բաքու, բայց դրանից ես կարծում եմ քիչ բան է փոխվում, որովհետև հաջորդիվ Թուրքիայի արտգործնախարարը հայտարարեց, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները կարգավորվեն, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը ստորագրեն հարաբերությունների կարգավորման
պայմանագիր, բնականաբար Թուրքիայում իրավիճակը եւ խորքով եւ լայնքով գնահատում են, գնահատել են եւ հասկանում են, որ հայ-ադրբեջանական համապարփակ կարգավորման հրանկար այս պահին չկա։ Իսկ ինչով է այսպես ասենք առանձնահատուկ հանդիպման ձևաչափը։ Հանդիպման ձևաչափը այն է, որ Ադրբեջանը արտաքին գործերի նախարարի մակարդակով է, իսկ Թուրքիան վարչության պետի մակարդակով, այսինքն ինչ որ կարծես սուբորդինացիոն ենթատեքստ ունի, դա կարելի է բացատրել Ադրբեջանի պաշտպանության նախարարության արձագանքով Էրդողանի այն հայտարարությանը, որ Թուրքիան է մտել Ղարաբաղ, ուստի երևույթին Անկարայից ինչ որ այդպես արարողակարգային ազդակներ են հղում, ցույց տալով, որ Էրդողանը եւ Իլհամ Ալիևը հավասար դեմքեր չեն, համարժեք դեմքեր չեն, բայց ես նախկինում եմ ասել, չպետք է ակնկալել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են ունենալ այնպիսի արմատական հակասություններ, որոնք Հայաստանը կարող է Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի ու Ադրբեջանի գործընկերների հետ օգտագործել որպես դիվանագիտական ռեսուրս։ Ես նման հավանականություն չեմ տեսնում։ Գուցե կան լավատես մարդիկ, ես նրանց շարքին չեմ պատկանում ցավոք։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահրամ Աթանեսյանն էր։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը երկրի նախկին արտգործնախարար Մուհամմադ Զարիֆին նշանակել է իր օգնական։ Զարիֆը արտգործնախարար էր ռեֆորմիստական թևի նախագահ Հասան Ռոհանիի պաշտոնավարման շրջանում 2013-ից 21 թվականներին։ Զարիֆի պաշտոնավարումը ըստ էության նշանավորված է երկու հանգամանքով, մեկը Իրանի եւ Վեցյակի միջև միջուկային գործարքն է, իսկ մյուսը նրա աղմկոտ զրույցը Iran International հեռուստաալիքում, որն ինչպես հայտնի է գրանցված է եւ գործում է Լոնդոնում, նաեւ գործում է Վաշինգտոնում։ 2021 թվականի ապրիլին Հասան Ռոհանիի պաշտոնավարման, այսինքն նաեւ Զարիֆի պաշտոնավարման եզրագծին հրապարակված այդ զրույցում Զարիֆը դժգոհում էր Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի դիրքորոշումներից։ Զարիֆը նաև նշել էր, որ Իրանի եւ Վեցյակի գործարքին դեմ էր Ռուսաստանը եւ Լավրովը փորձել է խանգարել դրան։ Ինքը Զարիֆը հայտարարել է, որ այդ խոսակցությունը հարցազրույց չէր, այլ դիվանագետների եւ զինվորականների աշխատանքի համագործակցվածության անհրաժեշտության մասին զրույց, որը ենթակա չէր հրապարակման։ Իրանի այդ ժամանակ նախագահ Ռոհանին հայտնել էր, որ զրույցի արտահոսքը հարված է այդ ժամանակ Վիեննայում ընթացող բանակցությանը, որը միտված էր միջուկային գործարքի վերականգնմանը։ Այդպես էլ հայտնի չդարձավ, թե ով էր պատասխանատու արտահոսքի համար, որն անկասկած բոլորովին, այսպես ասենք, շարքային միջադեպ չէր։ Ի դեպ, արժե նկատել, որ Iran International Լոնդոնյան Իրանալեզու հեռուստաալիքն էր նաև հրապարակել տեղեկություն, իբրև թե կես միլիարդ դոլարի սպառազինության վաճառքի հայ-իրանական գործարքի մասին, որը հերքեցին թե Երևանը, թե Թեհրանը։ Հատկանշական է, որ Մասուդ Փեզեշկյանի նշանակումը հաջորդում է Համասի քաղաքական առաջնորդ Իսմայիլ Հանյայի Թեհրանում կատարված սպանությանը, ինչը անշուշտ ռեգիոնալ մասշտաբի պատահար է եւ կունենա թե Ներինանյան, թե ռեգիոնալ ազդեցություն։ Իհարկե հնարավոր է, որ կապը զուտ ժամանակագրական է եւ այսպես թե այնպես Փեզեշկյանը երթմնակալության արարողությունից հետո կատարելու է իր թիմի կադրային նշանակումները, բայց այդուհանդերձ հարց է, իսկ հնարավոր է, որ սպանության հանգամանքը նրան թույլ է տվել, այսպես ասած, վերադարձնել Զարիֆին, եթե ոչ արտաքին գործերի նախարարի, ապա գոնե իր օգնականի պաշտոնին։ Արտգործնախարարի պաշտոնի համար առավել հավանական է դիտարկվում Աբաս Արաքչիի նշանակումը, որը Զարիֆի տեղակալներ նրա արտգործնախարար եղած շրջանում։ Թեև Իրանի շուրջ զարգացումներն արդեն տևական ժամանակելի են տարբեր անակնկալներով եւ անգամ Փեզեշկյանի ընտրությունը ինքնին դիտվեց որոշակի անակնկալ։ Միջազգային մամուլում տեսակ
տեսակետը շրջանառվել, որ ԱՄՆ նախագահի ընտրության հարցում Ռուսաստանը եւ Իրանը տարբեր ճամբարներում են։ Թեհրանն իր ռեսուրսներով պաշտպանում է դեմոկրատական կուսակցությունը, իսկ Ռուսաստանը Դոնալդ Թրամփին։ Ռուսաստանը բնականաբար Արևմուտք Իրան հարաբերությունների ապասարեցման ոչ մի մոտիվացիա չունի, իսկ վերլուծաբանների մի մաս գտնում է, որ եթե Փեզեշկյանին չհաջողվի մեղմացնել Իրանի մեկուսացվածությունը, ապա երկիրը կարող է պայթել ներսից։ Դժվար է ասել, թե այդ գնահատականը որքանով է անաչար, բայց ավելի քան 80 միլիոն բազմազգ բնակչություն ունեցող Իրանը կարծես եւս մեկ կամ մի քանի տասնամյակ չի կարող մնալ, այսպես ասենք, ռեզերվուացված։ Խնդիրը ըստ երևույթին այն է, թե ով է եւ ինչպես է հաղթահարելու մեկուսացումը։ Ընդ որում, իրանագետները նաեւ պնդում են, որ երկրի հիմնական խնդիրները երկուսն են. Իրանը կստանա արդյոք սահմանային միջուկային տերության լեգիտիմ կարգավիճակ եւ ով է լինելու Խամենեի իրավահաջորդը, ով է շարունակելու միջուկային զինանոցի հարցով ԱՄՆ-ի հետ բանակցությունները։ Իրավիճակը երևի չարժե պարզունակ գնահատել, որ Իրանը եւ Միացյալ Նահանգները թշնամիներ են կամ Իրան-Իսրայել պատերազմը անխուսափելի է։ Իրանում իսլամական հեղափոխությունից հետո Թեհրանը եւ Թելավիվը բազմիցս շատ մոտ են եղել, այսպես ասենք, ապոկալիպսիսի։ Բացառված չէ, որ ներկայիս իրավիճակը ճգնաժամի հերթական փուլ է։ Ավելի կարևոր է լինելու, թե ԱՄՆ-ի հետ ոչ պաշտոնական բանակցությունների կոորդինացիան մնալու է արդյոք բաղերի իրավասությանը, թե անցնելու է զարիֆին։ Մերձավոր արևելքում աշխարհում առհասարակ մի իրավիճակ է, որ ավանդական, այսպես ասենք, մոտեցումները կարող են ոչ արդյունավետ լինել կամ արդեն իսկ այդպիսին են։ Իմ զրուցակիցը մեր հարևան երկրից է, Իրանից, վերլուծաբան ձերագրող Սահակ Շահմուրադյան։ Ողջույն, պարոն Շահմուրադյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Շահմուրադյան, Իրանի քաղաքական վերնախավը երկրի ապագայի ըստ ինչ տեսլական ունի եւ արդյոք Զարիֆի նշանակմամբ Փեզեշկյանը փորձում է բարեհաճ, այսպես ասենք, միջավայր ձևավորել արևմտյան խաղացողների առջեւ։ Վերջին օրերին Իրանի շուրջ ստեղծված մարտահրավերները ստիպում են Իրանին դիվանագիտական լուրջ քայլեր ձեռնարկել իրավիճակը մեղմացնելու համար, քանի որ Իսմայիլ Հանիեի Թեհրանում սպանությունը Իսրայելի միջոցով բավականաչափ լուրջ իրավիճակ է ստեղծել Իրանի համար, եւ Իսրայելը փորձում է, որ Իրանի ներքաշի տարածաշրջանային ցավալող պատերազմի մեջ։ Ինչ վերաբերում է դոկտոր Զարիֆի որպես ռազմավարական հարցերի խորհրդական նշանակելուն, դա արդեն ակնկալվում էր, քանի որ Զարիֆը Փեզեշկյանի նախընտրական շրջանում բավականաչափ ակտիվություն ցուցաբերեց իրեն եւ օգնեց Փեզեշկյանի նախագահ ընտրվելու գործընթացը ավելի սահուն ընթանա։ Մյուս կողմից, ընտրություններից հետո Զարիֆը նշանակվել էր այն հանձնախմբի մեջ, որը պետք է օգներ Փեզեշկյանին կառավարության նախարարների կազմը ընտրելու հարցում։ Իսկ Փեզեշկյանի կողմից Զարիֆին նշանակել որպես ռազմավարական հարցերի խորհրդատու, այսօր Զարիֆը հայտարարություն տարածեց, ընդ որում նա մի քանի կերպով նշում է, որ այդ պաշտոնը գործադրական պաշտոն չի, քանի որ գիտենք, որ Զարիֆին նախարար նշանակելու հավանաբար որոշ շրջանակներ կատի ունեին, որ Փեզեշկյանը Զարիֆին նշանակի որպես արտգործ նախարար կամ արտգործ նախարարությունում արտգործ նախարարի տեղակալի պաշտոնում, բայց երկրի ներսում վերիշխանական խաղում կա դժգոհություններ Զարիֆի անցյալ գործունեության վերաբերյալ։ Եվ այս նուրբ նշանակմամբ, որպես խորհրդատու, Զարիֆը, ինչպես որ ինքն է հայտարարել, գործնական դերակատարություն չի ունենալու երկրի արտաքին քաղաքականության որոշումները ճշտելու գործում եւ միայն խորհրդատուի դերումն է հանդես գալու։ Հատկապես նկատի ունենալով, որ Փեզեշկյանը փորձում է Եվրամիության եւ Ամերիկայի հետ Իրանի հարցերը կարգավորել, Զարիֆի նշանակումով որպես ռազմավարական հարցերի խորհրդատու կարող է օգնել խորհրդատվական առումով, կարող է օգնել Փեզեշկյանի թիմին, որպեսզի այս լարված իրավիճակում կարողանա Ամերիկայի հետ լարվածությունը մեղմացնելու ուղղությամբ որոշակի քայլեր ձեռնարկել Զարիֆյանի փորձը եւ անցյալը նկատի ունենալով այդ բանակցություններում, որ
անցյալում ունեցել են համատեղ գործողությունների համապարփակ հարցի կարգավորման շուրջ։ Այո, ես դրա մասին եմ ուզում նաև ձեզ հարցնել, որովհետև հայկական մամուլում տպագրվել էր Զարիֆի հուշերը, այսպես ասենք, և սովորաբար պրակտիկան հուշում է, որ քաղաքական գործիչները հուշեր են գրում և հրապարակում, երբ անցնում են թոշակի կամ դադարեցնում են քաղաքական ակտիվ գործունեությունը, և այդ հուշերում բավական գծված նաև անձնական վերաբերմունքի մասին էր, դրսևորումներ կային Զարիֆի տարբեր երկրների վերաբերյալ կամ արտաքին քաղաքականության մասով։ Շատ շնորհակալ եմ ձեզ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի լրագրող վերլուծաբան Սահակ Շահմուրադյանի հետ։ Շարունակում ենք, հիմա անդրադառնանք մեր մյուս հարևանին, Վրաստանին։ Եվրամիությունը կարող է սառեցնել այդ երկրին տրամադրվող օգնությունը, քանի որ Վրաստանը շեղվում է ժողովրդավարական ճանապարհից, այս մասին Europa Press-ին տված հարցազրույցում մեկնաբանել է Եվրահանձնաժողովի ներկայացուցիչ Պետեր Ստանոն, նա հայտարարել է, որ Եվրոպական միությունը խորապես մտահոգված է Վրաստանում վերջին զարգացումներով և պնդում է, որ վիճահարույց օրենքի ուժի մեջ մտնելուց հետո այն հետ քայլ է Եվրամիության ինտեգրման համար երկրի առաջընթացից։ Կարճաժամկետ նկարում Եվրամիությունը արդեն կրճատել է քաղաքական շփումները վրացական իշխանությունների հետ, ընդգծել է Ստանոն, հիշեցնելով, որ Եվրամիությունը արդեն սառեցրել է 30 միլիոն եվրոյի ռազմական աջակցությունը Խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցով։ Հիշեցնեմ, որ նախորդին էլ Միացյալ Նահանգները հայտարարեց, որ դադարեցնում է 95 միլիոն դոլար կազմող օգնությունը Վրաստանի կառավարությանը։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարեց, որ ՀԿ ժողովրդավարական գործողությունները եւ վրաց իշխանությունների կեղծ հայտարարությունները անհամատեղելի են Եվրամիությանն ու ՆԱՏՕ-ին անդամակցության նորմերին, նշել է Բլինքենը։ Եվ ի դեպ, մեր տեղեկություններով վերջերս Վրաստանի ներգաղթի գրասենյակը մերժում և կարգադրում է Իրանը քաղաքական պատճառներով լքած և Վրաստանում ապաստան հայցողների ու ժամկետանց վիզաներ ունեցող անձանց լքել երկիրը։ Այս գործողությունների մասին հաղորդագրությունները տարածվում են օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքի ընդունումից հետո։ Եվ ի դեպ, երբ Վրաստանում ռուսական օրենքի պաշտոնապես գործողության մեջ մտնելու ժամեր անց Մոսկվան հայտարարեց, որ պատրաստ է Թբիլիսիի հետ երկխոսության, թեկուզ խորհրդանի մակարդակով։ Վրացական խորհրդանը իշխող մեծամասնության ջանքերով, անցած ամիսներին անտեսելով շաբաթներ տևած բողոքի ակցիաներն ու արևմտյան գործընկերների նախազգուշացումները, ընդունեց աղմկահարույց օրենքը, որը շատերը համեմատում են հենց ռուսաստանյան տխրահարչակ օրենքի հետ։ Այդ օրենսդրության օգնությամբ Կրեմլը բանտարկեց տասնյակ լրագրողների, իրավապաշտպանների, փակելով երկրով մեկ բազմաթիվ անկախ կազմակերպություններ։ Սահմանափակումներ ենթադրող օրենքի ընդունումից հետո Եվրամիության անդամակցության հեռանկարի վտանգի բախված Թբիլիսիին դիմելով Ռուսաստանի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն հայտարարել է, որ ռուսական կողմը պատրաստ է շփումներ սկսել Վրաստանի հետ, գոնե խորհրդանական մակարդակով։ Նրա խոսքերով աշնանը Վրաստանում խորհրդանական ընտրություններ են, դրանց արդյունքներով երկրի քաղաքական, տնտեսական ու սոցիալական ուղեգիծը պարզ կլինի։ Վրաստանից առայժմ չեն արձագանքել հարևան երկրի, այսպես ասենք, պատրաստակամությանը։ Իսկ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ներում է շնորել 22 դատապարտյալի նախագահի աշխատակազմի տարածած տեղեկատվության համաձայն գաղութում պատիժը կրելուց ամբողջությամբ ազատվել է 14 դատապարտյալ, այդ թվում 1 կին։ Քրեակատարողական հիմնարկում 7 դատապարտյալի պատիժը կրելու մնացած ժամկետները կրճատվել են, ներման ակտը վերաբերել է նաև 1 դատապարտյալի, որն ամբողջությամբ ազատվել է հետագա պայմանական պատժի կրումից։ Եվ այժմ զրուցելու եմ միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Ողջույն, պարոն Թումասյան, շնորհակալություն միանալու համար։ Պարոն Թումասյան, մենք հիմա տեսնում ենք, որ Վրաստանը, այսպես եթե կարելի ասել, բավական ակտիվ քայլերով հեռանում է սահմանադրությամբ ամրագրված իր ճանապարից, և Վրաստանի արևմտյան գործընկերներն էլ հայտարարում են տարբեր աջակցությունների, գործակցության կասեցման, քաղաքական շփումների նվազեցման մասին, բայց իհարկե այստեղ, երբ մենք խոսում ենք, օրինակ, չգիտեմ, Եվրամիությունը կասեց մը ֆինանսական օժանդակությունը, Միացյալ Նահանգները եւս, իհարկե այստեղ մենք բացառապես հենց նկատի չունենք, չէ՞, փողը։ Մենք նկատի ունենք այն քաղաքական արժեքը,
որով եւ գալիս էր նաեւ այդ գումարները, այսինքն այն ընկերությունը, որը այս արևմտյան երկրներն առաջարկում էին Վրաստանին, այդ ընկերությունից էր գալիս նաեւ այդ ֆինանսական հոսքերը։ Ինչպես սա կարող է անդրադառնալ Վրաստանի հետագա, այսպես ասենք, արտաքին քաղաքականության վրա, որովհետեւ Վրաստանի իշխանությունները իրենց հերթին եւս բաղականին կոչտ են արձագանքում արևմտյան գործընկերների որոշումներին։ Իհարկե, համագործակցության ապագան Վրաստանի եւ Արևմուտքի միջեւ կորոշի Վրաստանի ընտրությունները, որը հոկտեմբերի 26-ին տեղի կունենա, բայց Վրաստանի գործող իշխանությունները անում են ամեն ինչ միջև այդ ժամանակահատվածը, որ փաստացի ամբողջությամբ լիարժեք խնդիրներ ստեղծեն եւ կարել քանդեն այն հարաբերությունները, որը մենք ստեղծել ենք Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության հետ։ Այո, դուք ճիշտ եք նշում, որ դա միայն զուտ ֆինանսական աջակցություն չի, այլ այդ աջակցությունը ներգրավում է համագործակցության եւ վստահության մթնոլորտ, այն է, ինչ Հայաստանը այսօր ստեղծում է եւ Վրաստանը շատ ճիշտ ճանապարով զարգանում է, բայց մենք տեսնում ենք, որ իշխանությունները փորձում են այնպես անել, որ Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության մասնակցությունը Վրաստանում, իսկ ֆինանսական աջակցությունը նաեւ մասնակցությունը, ինչպես տնտեսությունում, այսպես էլ պետական կառավարման համակարգի եւ ժողովրդավարության զարգացման եւ ընդհանրապես Հայաստանի աջակցությունը գալիս է այն ժողովրդավարությունի ցանկությունից, իսկ Վրաստանը շեղվում է ժողովրդավարությունից, այդ է պատճառը, որ այսօր Վրաստանի համար չինական ներդրումները շատ ավելի հետաքրքիր են, նկատի ունեմ Վրաստանի այսօրվա գործող իշխանություններին, քան Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի, որովհետեւ այդտեղ ոչ կոռուպցիոն հնարավորություններ կա եւ այդտեղ պահանջում են, որ Վրաստանը լինի ժողովրդավարություն, մարդու իրավունքները պաշտպանված լինի, միայն այդ դեպքում այդ ֆինանսավորումը գտա։ Չինաստանը այդ մոտեցումը չունի։ Չինաստանի համար ինչքան ավելի ավտորիտար լինի պետությունը, ինչքան ավելի խախտվի մարդու իրավունքները այդ պետությունում, այդքան ավելի հետաքրքիր է այդ պետությունը եւ կառավարությունը իրանց համար։ Պարոն Թումասյան, իհարկե վրացական իրադարձություններին արժի նաև հետևել, այսպես ասեմ, հայ Երևանից, որովհետև շատ է խոսվում այն մասին, որ այդ ամեն ինչը նաև կարող է ազդել Հայաստանի վրա։ Ի դեպ, կարող է ազդել նաև Երևանի ու Թբիլիսիի միջև բաղկանին վերջերս այս զմրանը ստորագրված ռազմավարական գործընկերության հետագայի վրա։ Այո, իհարկե, ես կասեի, որ Մոսկվայից եկած այս արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունի ցանկությունը հենց այդ է, որ Հայաստանի համար ստեղծի լուրջ մարտահրավերներ, որովհետև Հայաստանը, լինելով շրջափակված 4 պետությունի կողմից եւ միևնույն ժամանակ չունենալով ելք դեպիցով, կախված է Վրաստանից, ինչպես միակ իր ժողովրդավար հարևան պետությունից եւ իր եվրոատլանտյան ապագայից, նրա համար, որ ինքն էլ ձևավորի հենց եվրոատլանտյան համակարգ եւ համագործակցություն, ինչի ցանկությունը մենք տեսնում ենք այսօր պաշտպանական Երևանի կողմից եւ հենց դրա հետևանք է հայ-վրացական ռազմավարական հարաբերությունների մասին հռչակագիրը, որում իդեմս նշված է, որ կողմերը կիսում են եվրոպական արժեքները եւ դա հստակ մեսիջ է, իհարկե, պարզաբանում է, թե ինչ հիմքի տակ է այդ հարաբերությունները անցել ռազմավարական մակարդակի եւ ակնհայտորեն Մոսկվան այստեղ եւ ոչ միայն Ռուսաստանը, Թուրքական միությունը, Չինաստանը եւ Պարսկաստանը նաեւ իր դերը ունի, ինչպես ավտորիտար պետությունների այստեղ գլխավոր հիմքը, այս 4 ուժը իհարկե հետաքրքրված է նրանում, որ Վրաստանը եւ Հայաստանը մնան ռեգիոնալ տարածաշրջանային կոնտեքստում, այդպես կոչված 3+3 ձևաչափը, որը իհարկե կարելի ասել, որ որի հետևում կանգնած է Չինաստանը, որովհետև իր համար է հենց հետաքրքիր Կովկասյան տարածաշրջանի տարածաշրջանային մակարդակի զարգացումը, այլ ոչ թե արևելյան, ուրեմն արևելյան Եվրոպայի կոնտեքստում, իսկ Եվրոմիությունը հստակ Վրաստանին կարգավիճակ տալով ցույց տվեց, որ ինքը դիտարկում է հարավային Կովկասը ինչպես Եվրոմիության ապագա ընդլայնման, ուրեմն տարածաշրջան եւ արևելյան Եվրոպայի, հարավ-արևելյան Եվրոպայի, ուրեմն մաս, ինչը շատ կարևոր է։ Այդ իսկ պատճառով իհարկե Երևանը իր դերը կարա ունենալ դրանում, որ Թբիլիսիում արտաքին քաղաքականությունում հաշվի առնեն նաեւ այն, որ Երևանի հետ միասին շարժվել դեպի արևմուտք շատ կարա արագացնի այդ գործընթացը։ Պետք է նշել, որ ընտրություններում մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը հստակ նշում է, որ Հայաստանը ունի այսօր արևմտամետ ցանկություններ եւ գաղափարներ եւ դրան իհարկե ավելանում է նոր, ուրեմն, համագործակցությունը եւ նոր
ուրեմն ձերկբերումները, որը կա եվրոպական միության հետ հարաբերություններում պաշտոնական Երևանի կողմից, եւ այստեղ ընդդիմությունը նշում է, որ հա Վրաստանը մենակ չի եւ Վրաստանը եւ Հայաստանը միասին պետք է շարժվեն դեպի եվրոմիություն։ Շատ շնորհակալ եմ հարամասների համար։ Զրուցակիցս միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն էր։ Եվ մի քանի ուշագրավ տեղեկություն, ադրբեջանական կողմը հայտնում է, որ սահմանազատման արդյունքում Հայաստանի վերադարձրած Կզլ Հաջիլի բնակավայրում ականի պայթյունից տուժել է 4 մարդ։ Հակահետևակային ականի պայթյունի հետևանքով ոտքերի շրջանում վիրավորվել են 1 սահմանապահ եւ ականաձերծման գործակալության 1 աշխատակից, գործակալության եւս 2 ներկայացուցիչ ստացել է բեկորային վնասվածքներ, տուժածների կյանքին վտանգ չի սպառնում։ Օգոստոսի 1-ին Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպան Բորիս Սահակյանը հանդիպում է ունեցել Լոսերվատորե Ռոմանո Վատիկանյան լրատվամիջոցի տնօրեն գլխավոր խմբագիր Անդրեա Մոնդայի հետ, հայտնում են Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպանությունից։ Հանդիպման ընթացքում քննարկվել է քրիստոնեական ընդհանուր ժառանգության մաս հանդիսացող հայկական պատմամշակութային, քրիստոնեական հարուստ ժառանգության հանրահարչակման, դրանց սպառնացող վտանգների վերաբերյալ իրազեկվածության ուղղությամբ հետագա համագործակցությունը։ Այս առումով ընդգծել է, թե որքան կարևոր է, որ երբեք չխեղաթյուրվեն մշակութային ժառանգության և պաշտանմունքի վայրերի ինքնությունը, ինչպես նաև պատմական փաստերը, որոնք անհերքելի են և ճանաչված միջազգային հանրության, այդ թվում գիտական հանրության կողմից, ասվում է հաղորդագրությունում։ Հիշեցնեմ, որ Վատիկանի Լոսերվատորե Ռոմանո պաշտոնաթերթը վերջերս մի հոդված էր հրապարակել. Դադիվանքը, Գանձասարը եւ Խաթրավանքը ամպերի մեջ վերտարությամբ, որտեղ հայկական ժառանգության կարևորագույն հուշարձանները, Դադիվանքը, Գանձասարը, Խաթրավանքը ներկայացվում են որպես աղվանական ժառանգություն։ Իսրայելի ազգային անվտանգության խորհուրդը, հաշվի առնելով վերջին շրջանում մերձավոր արևելքում աճող լարվածությունը, ինչպես նաև Համասի և Հզբոլահի բարձրաստիճան ղեկավարների սպանությունից հետո Իրանի հնարավոր պատասխանհարվածի մտադրությունը, իր քաղաքացիներին նախազգուշացրել է զերծ մնալ գրեթե 40 երկիր այցելությունից։ Արտասահման մեկնել պլանավորելու ժամանակ հրեաներին խորհուրդ է տրվում ընտրել այնպիսի թռիչքներ, որոնք չեն մտնում Իսրայելի համար թշնամի հանդիսացող երկրների, օրինակ Լիբանան, Իրան, Սիրիա, Եմեն և Իրաք, և այն երկրների օթային տարածք, որոնք գտնվում են խիստ վտանգի տակ գտնվող ճամփորդական նախազգուշացումների ներքո և դիվանագիտական հարաբերություններ չունեն Իսրայելի հետ, ինչպիսիք Աղվանստան, Լիբիա, Սոմալի, Պակիստան և Ալժիր երկրներն են։ Հատկանշական է, որ ներկայացված 40 երկրների ցանկում Հայաստանը առաջին աստիճանի առանց սպառնալիքի երկիր է, իսկ Ադրբեջանը երկրորդ աստիճանի պոտենցիալ վտանգավոր երկրների թվում է։ Եվ մեկ դժբախտ պատահարի մասին, այսօր հուլիսի 2-ին ժամը, ներողություն, օգոստոսի 2-ին ժամը 10:50-ի սահմաններում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ընկերությանը պատկանող Կապանի բազա տեղամասում տեղի է ունեցել մահվան ելքով դժբախտ պատահար, բեռնակիր տեխնիկայի շահագործման ընթացքում։ Մահացել է ընկերության 55-ամյա աշխատակից Արսեն Զախարյանը։ Դեպքի մասին անմիջապես իրազեկվել են պատկան մարմինները, հարուցվել է քրեական գործ։ Ամփոփ ամենաառանցքային տեղեկություններից առանձնացրել էինք այսքանը, դուք շարունակեք հետևել առաջինի աշխատանքին, ես Ժիրայ Ոսկանյանն եմ։